Արցախի մշակույթի ներկայացուցիչներն ահազանգում են, որ շատ արժեքավոր իրեր թանգարաններում տեղ գտնելու փոխարեն դուրս են բերվում հանրապետությունից։ Կարծա թե գոտի ապարանջանը դրանք բերում են մեզ մոտ, ներկայացնում են, մենք ասում ենք դեռևս հնարավոր չէ դա, որպես մենք ձեռք բերենք որպես նմուշ ու ասում են մենք այս ժամանակահատվածից հետո դուրս կհանենք հանրապետությունից։ Այս օրերին Երևանում գտնվող Հադրութի պատմահայրենագիտական թանգարանի տնօրենի խոսքերով երբեմն այնպիսի նմուշներ են իրենց ցույց տալիս, որոնց գոյության մասին որևէ մեկը տեղյակ չէ։ Գիրք է եղել Հադրութի պատմության վերաբերյալ, իմ առջև պահանջ դրեց. Եթե դու 5 օրվա մեջ չես կարող արձեռն վերցնել, ես դա քեզ հետո թանգարանին չեմ տա։ Արցախի թանգարաններում այսօր լուրջ խնդիր է ոչ միայն նոր նմուշների ձեռքբերումը, այլ եղածների պահպանումը։ Քանի անգամ ենք դիմել ենք այդ վերականգնողական խնդիրների համար, ասում են, որ չի հերիքում ֆինանսը, մանավանդ որ մեր թանգարանը պետք է հիմնովին վերանորոգվի։ Որքան էլ Արցախում թանգարանների վիճակն անմխիթար է, սակայն փաստն այն է, որ այցելուների թիվը գնալով ավելանում է։ Նելի Լազարյան, Հովսեփ Հովսեփյան, Այփֆե։